Թուրքիայի տուրիզմի նախարարը օրերս հայտարարել է, որ պատմական հայկական անիում պեղումներ են սկսվելու։ Այս մասին տեղեկությունը տվել է հյուրի հետ պարբերականը, նշելով նաև, որ պեղումները իրենց ծավալով կլինեն աննախադեպ։ Թեմային ավելի մանրամասն հետևել է Սակո Արյանը, Սակո, նախ ինչ տեղեկություններ ունես այս մասին։ Անին երբեմնի հայոց քաղաքամայրը եւ 1001 եկեղեցիներու այդ քաղաքը միշտ Անկարայի համար կարևոր գործիք է, այն իմաստով, որ ամեն առիթի Անկարա առիթ չի փախցներ խոսելու այս թեմային եւ ասելու աշխարհին, որ մենք քաղաքագիրտ ենք եւ մեզի համար այս պատմական արժեք ներգայացնող քաղաքը նաեւ մեր մշակույթին մաս կկազմի։ Վերադառնալով քո հարցիդ, ուրեմն Մեհմեդ Նուրի Էրսոյի այցելած է Անի, գարս դարբեր շրջաններ, նաև եղած է այն վայրերը, ուր բացառապար հայկական արցանակություններ կան, սակայն ոչ մեկ նշում ոչ Հայաստանի մասին, ոչ հայության մասին, ոչ հայկական պատմական այդ անցյալի մասին, եւ սպասելի է թուրք քաղաքական կորձիչեն այդպիսի վարմունք։ Այս թեման, Քրիստինե, նոր չէ, որ այսպես լույսին գուկա, բայց հատկապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի գողմե անին որպես պատմական արժեք ներգայացնող ժառանգություն ջանցվել են, իդ Թուրքիո մեջ այդ քաղաք այդ ցելողներու ցուցանիշը բարձրացած է։ Օրինակ, մտամ 2017-ին ամբողջ դարվան ընթացքին այդտեղ այցելած են 40,000 սպասաշրջիկներ, իսկ միայն մարտ 2018-ին այցելած են 25,000 այցելուներ։ Սա կնշանակե, որ քաղաքը օրը-ստորե գտառնա կարևոր սպասաշրջային կետրոն։ Թե ինչ կմտածեն մեր հայ մասնակիցները այս մասին, ես այսօր խոսեցա պատմապան Հնակետ Հարություն Խոդանյանին հետ, լսենք իր կարևոր շեշտը տրումները։ Թուրքերը եւ հիմա էլ ասում են, որ Անին թուրքական Օսմանյան ճարտարապետության ակտիվն է, որտեղից որ իրենք վերցրել են Օսմանյան ճարտարապետությունը։ Սա ուղի գծով տանում են։ Հիմա այդ պեղումներով իրենք ուզում են ինչ որտեղ զբոսաշրջությանը, туриզմին խթանեն, այսինքն դրանով ներգրավեն ավելի շատ զբոսաշրջիկներ։ Հայտարարության մեջ նշված էր, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ուրեմն պատմամշակութային հուշարձանների ցանկում է ներառված։ Բնականաբար ՅՈՒՆԵՍԿՕ-ում ներառված լինելով պիտի իրենք դրա վրա գումարներ ծախսեն, ավելի ներկայանալի դարձնեն եւ հայերին ավելի շատ այսպես ներգրավեն, օգտագործելով որպես տուրիստներ։ Սա մեկ։ Երկրորդը, իրենք աշխատելու են գտնել այն մասերը, երբ թուրքերը 11-րդ դարում գրավեցին Անին 1064 թվականին եւ իրենց իշխանությունը հաստատեցին։ Այսինքն ուզում են ասեն, Անին որքանով որ ձերն էր, այնքանով էլ մերն է։ Գիտական է խնդիրը, որպես այդպեսին առանձին վերցրած, բայց դա օգտագործվի քաղաքականության մեջ։ Սակո, թուրքական աղբյուրները խոսեցին նաև այն մասին, որ այդ պեղումներին կարող են մասնակցել նաև օտարազգիները։ Արդյոք սա նշանակում է, որ նրանց թվում նաև հայեր լինեն։ Ինչպես քիչ առաջ նշեցիր, Քրիստինե, այս պեղումները աննախընթաց են։ Պատկերացուր, պիտի դևեն 6 ամիս եւ Թուրքիա բնականաբար ՅՈՒՆԵՍԿՕ-ն մեծ գումարներ պիտի ստանա ադոնց դիմաց եւ չի բացառվիր, որ օդար պատմապաններ մասնակցին։ Հայերու մասին ցարտ խոսք չի գա, բայց այդ խնդիրը վտանգավոր է, որովհետեւ եթե հայ պատմապաններ մասնակցին առանց հաշվի առնելու այս բոլորը, գրնա Թուրքիան աշխարհին ասել, դեսեք, հայերը համամիտ են, մենք միասին գերդած ենք այս ժառանգությունը եւ հայերը չեն արարգեր, որ այսօր այդ ժառանգությունը մենք աշխարհին կներգայացնենք, ոչ միայն որպես թուրքական, այլ նաեւ Օսմանյան, ինչպես մեր պատմապանը նշեց քիչ առաջ։ Քրիստինե, զարմանալի Թուրքիան է այսօր, դեղմը չարենցի գարձեցյալ դունը կանթեն, որովհետև 100 դարվան հայոց հետ կգրնալալ այդտեղ, իսկ այլ դեղմը գբեղեն աշխարհին ներգայացնելու համար որպես Օսմանյան եւ թուրքական։ Ամեն բարակայի ինչ ալ գադարե Անկարա հայության արևմտահայության հետքերը պիտի շարունակեն որպես մեխ մնալ այդ երկրի մարմնին վրա։ Շնորհակալություն, Սակո։